խնդիրները դե բազում են մաշկաբանությունը դա լուրջ գիտություն է եւ պահանջում է շատ խոր ուսումնասիրություն համապատասխան վերաբերմունք եւ իհարկե համապատասխան բուժում նման դեպքերում իհարկե եթե կոնկրետ հետաքրքրում է բոլոր տեսակի մաշկային խնդիրները ունեցող հիվանդները դա կլինեն եւ մաշկի թարախային որ ոգմամբ եւ սնկային հիվանդություններ եւ խոր ավելի դերմատոզներ դա կլինի ψորիազ էկզեմա իսկ ասում են հիվանդությունների ցանկը որոնք առավել գույնս հանդիպում են մաշկաբանության ոլորտում դա կրկին կարող եմ կրկնել մաշկի թարախային հիվանդություններն են երիտասարդական բզուկներն են էկզեմաները ψորիազները սնկային հիվանդությունները բայց այդ ասածը շատ քիչ թող չթվա ամեն մի ասածի տակ կան թաքնված արդեն մոտ 15-20-30 այլ հիվանդություններ մաշկային հիվանդությունների սրման խնդրում բոլոր եղանակների ընթացքում էլ կարող են հիվանդությունը սրանալ եւ ամռանը եւ ձմռանը եւ գարունը բայց առավելապես ավելի շատ մաշկային հիվանդությունները սրանում են ուշ աշուն եւ վաղ գարուն այդ ընթացքում Առավել տարածված հիվանդությունների շարքին դա սնկային հիվանդություններն են, աճուկային շրջանի, ոտնաթաթերի շատ տարածված են համարում իհարկե ψորիազը, նրա հետ կապված բոլոր իր տարբերակներով, շատ տարածված են էկզեմաները, ավելի առավել տարածված այդ մաշկային հիվանդությունները համարենք այսքանը։